Վերջին շրջանում Facebook-ի հայ օգտատերերը եւ տարբեր հայկական հարթակներ արգելափակվում են Հայաստանի եւ Արցախի ազգային հերոս Մոնտեմելքոնյանի անվան կամ լուսանկարի կիրառման պարագայում։ Facebook-ը պնդում է, որ Մոնտեմելքոնյան նահաբեկչական կազմակերպություն համարվող Ասալայի անդամ է, սակայն Ասալայի այլ անդամների նկատմամբ նման խիստ պատժամիջոցներ չեն կիրառվում։ Տեղեկատվական անվտանգության փորձագետ Կիբերհաբեյեմի համահիմնադիր Արթուր Պապյանի խոսքով, ինչ որ մեկը լոբինգ է արել այդ գործընթացի համար, եւ դա է պատճառը, որ Facebook-ում Մոնտեի ցանկացած հիշատակում քննիներ է առաջացնում։ Armenia Today-ը հարցում է արել քաղաքացիների շրջանում հասկանալու, թե որքանով են ծանոթ վերոնշյալ խնդրին եւ ինչ են կարծում ՀՀ իշխանությունները եւ մասնագիտացված կազմակերպությունները։ Պետք է աշխատեն Facebook-ի ղեկավարության հետ նման խնդիրների կարգավորման շուրջ։ Ինչ սոցիալ-ցենտրից եք օգտվում առավել հաճախ։ Ես social media marketing-ի մասնագետ եմ եւ բոլոր սոցիալ-ցենտրերի հետ հիմնականում առնչվում եմ։ Այդ դեպքում հավանաբար ծանոթ կլինեք Facebook-յան արգելափակումներին, մասնավորապես կապված Մոնտեմելքոնյանի լուսանկարով հրապարակումների հետ։ Այո, ծանոթ եմ։ Կարծում եք, արդյոք որ ՀՀ իշխանությունները եւ մասնագիտացված կազմակերպությունները պետք է թեմայի շուրջ քննարկումներ ունենան Facebook-ի ղեկավարության հետ։ Սա բավականին լուրջ խնդիր է եւ բնականաբար կառավարությունը եւ ոչ միայն, նաեւ IT ոլորտում աշխատակիցները պետք է համախմբեն այդ խնդրի շուրջ եւ կարողանան բարձրաձայնել այն, ինչպես նաեւ հասնեն Facebook-յան ղեկավարությանը։ Ծանոթ եք Facebook-յան արգելափակումներին, մասնավորապես կապված Մոնտեմելքոնյանի լուսանկարի հետ։ Ոչ, ճիշտն ասած, Facebook-յան էջը սկսագրված է իմ էլեկտրոնային փոստի, որը լուբոյ փոխանցումներ ինչ տեղի ունենում Facebook-յան օրիգինալ էջը միանգամից ինձ SMS համակարգով տեղափոխում է, հələ որ ի՞նչ։ Տեսեք Facebook-յան ղեկավարության հետ թեման ոնց հասկանում քննարկված չի։ Ադրբեջանական ռոպագանդայի արդյունքա, որ Մոնտեմելքոնյանի լուսանկարը Facebook-ում բլոկվում է։ Այսինքն արգելափակվում են եւ պրոֆիլներով քեզ դնում են Մոնտեմելքոնյանի լուսանկարները եւ կարող են լինել դերատվականային պատկանող էջեր։ Ինչ եք կարծում, ՀՀ ղեկավարությունը կամ կազմակերպած կազմակերպությունները պետք է այս թեմայով Facebook-յան ղեկավարության հետ քննարկումներ։ Այո, իհարկե, որովհետեւ Մոնտեմելքոնյան լինելով մեր ազգի բարձանքը, մեր հերոսներից մեկը, սոցցանցը ներկայանում է այն, որ մենք դրա շնորհիվ կարողանում ենք տարածել մեր հերոսների թե անունները եւ թե նկարները։ Թեկուզ այսպես, որ ես ունեմ արտասահմանյան շատ ընկերներ եւ նրանք իմ հետեւում են իմեջին, եւ ես պարտավոր եմ ցուցտալ նրանց, թե ես ինչ հերոսներ ունեմ, իմ ազգը ինչ հերոսներ է ծնել։ Ինչ սոցցանցերից եք օգտվում։ Facebook, Instagram։ Ծանոթ եք Facebook-յան արգելափակումներին կապված Մոնտեմելքոնյանի լուսանկարի հետ։ Ինչ եք կարծում, ՀՀ կառավարությունը եւ հատուկ կազմակերպությունները պետք է Facebook-յան ղեկավարության հետ այդ թեմայով քննարկումներ ունենան եւ պահանջեն արգելանքները հանել։ Ղեկավարության մակարդակով։ Ահա։ Շտոսոց, ես չտո իրանք կարան որևէ բան են մեր ղեկավարությունը։ Իրանք ոչ մի բան ընդունակ չեն ունեցած այդ առումով ընդունակ ոչ մի բան անել։ Կարծում եմ, հատուկ կազմակերպությունները ովքեր զբաղվում են սոցիալ-թագնային առնչվող հարցերով։ Կողմ եմ, օքեյ, բայց չգիտեմ ոնց է այդ արվում, իրանք ոնց կարան անեն այդ կառավարությունից հետ, բայց իրանք չգիտեն ոնց կարան անեն, իհարկե ասած։ Ես տեղեկեմ դրա համար Մոնտեի անունը չի մեկ ուրիշ ձևեն գրում, այսինքն կիսա լատիներեն, կիսա հայերեն, որ չբլոկենք, էլի չարգելափակ։ Facebook-յան հասարակությունը ամեն ինչի մասին իր կարծիքը արտահայտում է Մոնտեմելքոնյանի նկարի վերաբերյալ, կարան շատ արագ եւ շատ կազմակերպված բոլորը բլոկ ապա բլոկավորելու հայցեր ուղարկել։ Ցանկացած հայց Facebook-ի կողմից մերժվում է, այսինքն չեն ապա բլոկավորում։ Կարծում եք սա ամենակարևոր հարցն է այս պահին, որը որ մենք ունենք լուծելու։ Շատ լավ կլինի, որ լուծվի, դեմ չեմ։ Կարելի է բոլոր ուժերը, բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկել ապա բլոկավորելու համար։ Ծանոթ եք Մոնտեմելքոնյան լուսանկարի հետ կապված արգելափակումներին Facebook-յան։ Չէ։ Ինչ եք կարծում, ՀՀ կառավարությունը կամ սոցիալ-ցենտրային հարթակներով զբաղվող կազմակերպությունները պետք է արդյոք Facebook-յան ղեկավարության հետ այդ թեմայով քննարկումներ ունենան ապա բլոկավորելու համար։ Հա, իհարկե, Մոնտեմելքոնյանը ինչ պատանար է մարդկությանը, որ միա դեր արգելափակում։ Ադրբեջանական ռոպագանդայի արդյունքա։ Իհարկե, պետք է խոսան, որ ճանաչեն էլի հայերը ոչ մի պատվան չեն արել, ոչ մի այնպես տերորիզմ հա իրանց ասած չեն արել։ Աշխատում եմ մաքսիմալ նեգատիվը ինձ համար բլոկավորել, նույնիսկ շատ լրատվական ցանցեր ուղակի փակել եմ, որպեսզի մաքսիմալ դրական պահեմ իմ աուրան ներկայիս օրերին։ Այսինքն կա էսպիսի խնդիր ադրբեջանական ռոպագանդայի արդյունքում Մոնտեմելքոնյանի թե անվան, թե լուսանկարով հրապարակումները բլոկվում են։ Ինչ եք կարծում, ՀՀ իշխանությունները այդ տվյալ հարթակներով զբաղվող կազմակերպությունները պետք է արդյոք Facebook-յան ղեկավարության հետ քննարկեն եւ կարգավորեն այդ խնդիրը։
Այսպես կասեմ, առհասարակ քաղաքական առումով ես ինչ եմ համարում բավական իրազեկ եւ բավական գրագետ գուցե այսպես ասեմ, բայց ինչքանով որ ներում այն ներքին գիտակցությունս եւ նաեւ որպես քաղաքացի, ՀՀ քաղաքացի գիտակցությունս, կասեմ հետեւյալը, բնականաբար կարծում եմ որ ցանկացած հարցի, ոչ հիմնահարցի միջև չի տրվում արմատական մոտեցում, ինքը չի կարող իսպար վերանալ։ Այս դեպքում սոցցանց ինքը բավականին հզոր ուժ է, այսօր այո, մեդիան արդեն սոցցանցով ավելի շատ ու ինքը բավականին հզոր ուժ է, եւ եթե բնականաբար արմատական քայլեր արվեն, կարծում եմ հնարավոր կլինի գոնե հաշվի առնելով որ այսօր IT-ն բավականին զարգացած է Հայաստանում ու մենք կարող ենք կարծում եմ ցանկության դեպքում հաղթահարել դա։ Ինչ սոցցանցերից եք ակտիվում։ Հիմնականում Instagram։ Հիմնականում Instagram-ից Facebook-ի արքելափակումներին Մոնթե Մելքոնյանի լուսանկարի հետ կապված բանով եք։ Ուրեմն կայսրիցի խնդիր ադրբեջանական ռոպագանդայի արդյունքում Մոնթե Մելքոնյանի անվան եւ լուսանկարի կիրառումը արքելափակումը Facebook-ի կողմից։ Ու չի վերականգնվում։ Ինչ եք կարծում, ՀՀ իշխանությունները կամ սոցիալ հարթակներով զբաղվող կազմակերպությունները պետք է արդյոք քննարկումներ ունենան Facebook-յան ղեկավարության հետ խնդրի կարգավորման համար։ Չի, շատ տեղեկացված չեմ այս թեմայից, չգիտեմ, չեմ կարա ասել։ Ինքը ճիշտ է համարում ղեկավարումը։ Չէ։ Քան որ հիմա հիմնական երիտասարդությունը ամեն ինչ իմանում է սոցցանցերից, իսկ պետք է սոցցանցում բակային գործ կատարվի, այս որ այսպես անտեղի պետք չի թողել, իսկ մեր խնդիրը, հատկապես եթե դուք հարցում եք անում, հետո ինքը բակային տարածված խնդիրը, շատ կարևոր է, որ երիտասարդությունը նաև տեղյակ լինի այդ ամեն ինչից, հա, որ չնայած մեր Facebook-ում այդքան հաճախ չեն դնում, չէ, շատ են դնում, մասնավորապես լրատվականները գործունեությունը ծավալում են հենց։ Դա առավել եւս, հա։ Ադրբեջանական ռոպագանդայի արդյունքում Մոնթե Մելքոնյանի անվան եւ լուսանկարի կիրառումը հիմնականում հայ օկտատերերի կողմից ու առհասարակ բոլոր օկտատերերի կողմից արգելափակվում է։ Ինչ եք կարծում, հայկական որևիցե հարթակներ, կազմակերպություններ, ՀՀ կառավարությունը պետք է արդյոք Facebook-յան ղեկավարության հետ աշխատեն խնդրի կարգավորման շուրջ։ Իսկ թվում է այո։